Հրապարակում Արեգ Մարգարյանը գրում է 2020 թվականի կապիտուլյացիայից հետո Նիկոլ Փաշինյանը բազմաթիվ պաշտոնյաների է գործուղել Սյունիք, որոնք ի տարբերություն ներպետական կամ արտասահմանյան այլ գործուղումների հաշվետվություն չեն ներկայացրել։ Այս անտրամաբանական որոշումների մասին կառավարությունից բան չասացին ու հիմա նորից անտրամաբանական ու էլի Սյունիքի մասին։ Նիկոլ Փաշինյանը հունվարի 21-ին Սյունիք է գործուղել իր խորհրդական Ռոբերտ Ղուկասյանին։ Նա Սյունիքում պիտի լինի հունվարի 21-ից մինչև փետրվարի 15-ը աշխատանքային հանդիպումներ ունենալու, ընդհանուր ու ոչինչ չասող նպատակով։ Պարզվում է գրեթե մեկ ամիսը Ռոբերտ Ղուկասյանին քիչ է։ 2021 թվականի փետրվարի 16-ին Ռոբերտ Ղուկասյանի գործուղումը երկարացվել է ևս մեկ ամսով, փետրվարի 23-ի փոխարեն մարտի 23, իսկ մարտի 23-ի որոշմամբ Ղուկասյանին տրվել է ևս մեկ ամիս, մարտի 23-ի փոխարեն ապրիլի 23, ապրիլի 16-ի որոշմամբ Ռոբերտ Ղուկասյանին տրվել է ևս մեկ ամիս, ապրիլի 23-ի փոխարեն մայիսի 24, եւ ահա նոր որոշում, մայիսի 20-ի որոշմամբ Ռոբերտ Ղուկասյանին տրվել է ևս մեկ ամիս, մինչև հունիսի 24-ը։ Փաստորեն Ռոբերտ Ղուկասյանը Սյունիքում է մնալու 5 ամիս, նման երկար գործուղում չեմ հիշում ու չի ասվում, թե ում հետ է հանդիպում Ռոբերտ Ղուկասյանը, այդ ինչ աշխատանքային հանդիպումներ են, որ չեն ավարտվում արդեն 5 ամիս։ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Սյունիք գնացած նրա խորհրդական Ռոբերտ Ղուկասյանն իրեն պահում է ազերի զինվորների նման։ Սյունիքից հեռանալ չի ուզում ու սա Փաշինյանի շնորհիվ։ Մեզ համար ողբերգություն է, որ կառավարությունը չի ներկայացնում ոչ Սյունիքյան երկարատև գործուղման հստակ նպատակը, ոչ արձանագրված արդյունքները։ Կարդում ենք թերթում։ Ժողովրդի տեղեկություններով ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II հունիսի 3-ից 6-ը լինելու է Արցախում։ Նախատեսված է, որ նա Արցախում մի շարք հանդիպումներ է ունենալու, ինչպես նաև միասնական պատարագ երկու հայկական հանրապետության խաղաղության, բարեկեցության աղոթքով։ Արցախյան 44-օրյա պատերազմից հետո սա կաթողիկոսի առաջին այցն է Արցախ, առհասարակ Արցախյան պատերազմից հետո Հայաստանից շատ հազվադեպ են իշխանության ներկայացուցիչներ մեկնել Արցախ, իսկ կաթողիկոսի այցն աննախադեպ է այս համատեքստում։ Այս անգամ այցն իրականացվում է հոգևոր դասի առաջնորդի մակարդակով։ 44-օրյա պատերազմից հետո Արցախ անգամ չեն այցելել Նիկոլ Փաշինյանն ու Արարատ Միրզոյանը, գրում է թերթը։ Հրապարակը գրում է պատիվ ունեմ դաշինքը բոլոր ճակատներում է պատրաստվում ճակատամարտի նախաքարոզչական, ապա նաև քարոզչական աշխատանքներ ծրագրելուց զատ լուրջ աշխատանքներ են տարվում ընտրական ու հետընտրական գործընթացները վերահսկելու, խախտումները հավաքագրելու, ժամանակին բողոքարկելու ուղղությամբ։ Դաշինքը մի խումբ փաստաբանների հետ արդեն իսկ պայմանավորվածություններ է ձեռք բերել եւ նրանք աշխատելու են նախընտրական ու հետընտրական ողջ ընթացքում, հավաքագրելու են ընտրական խախտումները, իրավական աջակցություն ցուցաբերելու ընտրողներին ու շտաբների աշխատողներին, ապա մասնակցելու են բողոքարկման գործընթացին։ Գաղափարը պատկանում է հանրապետական կուսակցությանը։ Հավանաբար որոշել են դաս քաղել 2018-ի ընտրություններից, երբ ընդամենը 1% պակասեց խորհրդարան անցնելուն։ Կուսակցությունում թեև կասկածներ չունեին եւ անգամ փաստեր ունեին, որ ընտրությունների արդյունքները կեղծվել են, սակայն Սերժ Սարգսյանը որոշեց դրանք չբողոքարկել, հիշեցնում է թերթը։ Հրապարակը գրում է երբեմնի հեղափոխական Հայկ Մարությանը, ում Փաշինյանը մեծ հիացմունքով ու ոգևորությամբ էր հարթակ բարձրացնում, 2 ամիս անց կարգեց Երևանի քաղաքապետի բարձր պաշտոնին, 1 տարուց ավելի է չի շփվում նրա հետ եւ չի մասնակցում կառավարության նիստերին։ Իշխանական թիմի ու նրա միջև խորը թշնամական հարաբերություններ են։ Եթե իշխանությունների վիճակը այսքան օրհասական չլիներ, նրանք առաջինը կձեռնարկեին Երևանի քաղաքապետի ու հավաքան ու նոր ընտրություններ, սակայն այս փուլում դա հնարավոր չէ։ Արտահերթից առաջ մի փորձ արվել է նրան հեռացնելու, Փաշինյանն առաջարկել է դիմում գրել գնալ, Մարությանը հակադրվել է։ Հիմա եկել է թիմի համար աշխատելու փուլը, քաղաքապետը որոշել է ընտրություններից ձեռքերը լվանալ, ոչինչով չմասնակցել քարոզարշավին, չաշխատել իշխանության համար։ Թերթը տեղեկացել է հունիսի 7-ին պաշտոնական քարոզարշավի մեկնարկի օրը։ Նա աշխատանքային այց է ծրագրել Դոնի Ռոստով, գործուղման կարգադրությունը դեռ հրապարակված չէ,
բայց քաղաքապետարանի աղբյուրի փոխանցմամբ այցը կլինի երրորդյա կամ քառորդյա, իսկ քարոզարշավը ընդամենը 12 օր է տևելու։ Մարությանի հետ Դոնի Ռոստով կգործուղվեն նաև փոխքաղաքապետերից մեկը եւ աշխատակազմի ներկայացուցիչները, իսկ ավականու անդամները կարծես ընդգրկված չեն պատվիրակության կազմում։ 4 օր գործուղում մնացած 6-7 օրն էլ մի բան կմտածի, մինչև ընտրությունները կավարտվեն, սակայն բոլոր դեպքերում Մարությանի պաշտոնավարմանը երկար չի մնացել։ Նա հեռանալու է, եթե Փաշինյանի իշխանությունը վերարտադրվի, հեռանալու է, եթե չվերարտադրվի, արձանագրում է թերթը։ Ժողովուրդը գրում է 3 էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանի մոտ իսկական ցնծություններ նա հողմանելով վիճակագրական կոմիտեին Facebook-յան էջով հայտարարել էր, թե տնտեսական ակտիվության ցուցանիշն աճել է 2.6%-ով։ Նախարարը հպարտացել էր նշելով, թե գյուղատնտեսությունը վայելում է մասշտաբային օժանդակություն, ներդրումները հորդում են, աշխատատեղերը ավելանում։ Թե որ երկրի տնտեսության մասին էր խոսում կամ երազում նախարարը հայտնի չէ, բայց նա հավանաբար մոռացել էր նշել կամ չէր տեսել, որ նույն վիճակագրական կոմիտեն էլեկտրաէներգիայի արտադրության ոլորտում լուրջ անկում է գրանցել։ Հունվար-ապրիլ ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածում էլեկտրաէներգիայի արտադրության ծավալները նվազել են 13%-ով։ Հայաստանի արտաքին գործերի նախկին փոխնախարար Ռոբերտ Հարությունյանի խոսքով տնտեսական աճը, ներդրումները, արդյունաբերության զարգացումը չի կարող ուղղորդվել էլեկտրաէներգիայի սպառման անկումով։ Էլեկտրաէներգիայի սպառման անկումը ենթադրում է, որ նման տնտեսական աճ, ինչպես ասում է Քերոբյանը, մենք չունենք, որովհետև եթե կա արտադրության, արդյունաբերության աճ, զարգացում կամ որևէ նոր աշխատատեղի բացում, դրանք օգտագործում են էլեկտրաէներգիա, դրան պետք է զուգահեռ տեղի ունենա էլեկտրաէներգիայի սպառման ավելացում, իսկ մենք անկում ունենք։ 168 ժամը գրում է վարչապետի աշխատակազմը մայիսի 18-ին մեկ անձից հերթական գնումն է կատարել, այս անգամ 9.700.000 դրամի։ Գնումն իրականացվել է շենքերի շինությունների ընթացիկ նորոգման աշխատանքներ կատարող Ակվա Հոմ ՍՊԸ-ից։ Վարչապետի աշխատակազմը գնումն իրականացրել է հղում իրականացնելով օրենքի այն դրույթին, որ մեկ անձից գնում կարող է կատարվել, եթե արտակարգ կամ չնախատեսված այլ իրավիճակի առաջացման հետևանքով ծագել է գնման անհետաձգելի պահանջ, արտակարգ կամ չնախատեսված այլ իրավիճակից ելնելով գնման այլ ձևերի կիրառումը ժամկետի առումով անհնար է։ Ակվա Հոմ ՍՊԸ-ն պարտավորվել է կառավարական տուն մեկ հասցեում իրականացնել ապամոնտաժման տարբեր աշխատանքներ՝ դռներ, պահարաններ, կավրոլիտներ, հատակ, էլեկտրականության սնուցման լարեր եւ այլն։ Թե կառավարական տուն մեկ հասցեի ապամոնտաժման աշխատանքները ինչով էին անհետաձգելի եւ ինչու վարչապետի աշխատակազմը առանց մրցույթ հայտարարելու այդ ծավալի մեկ անձից գնում է իրականացրել, հայտնի չէ։ 168 ժամը նշում է միայն, որ 9.700.000 դրամի գնումը կատարվել է մի ընկերությունից, որը զինծառայողների ապահովագրության հիմնադրամին 2020 թվականին կատարել է ընդամենը 3000 դրամ պարտադիր վճար։ 2019 թվականին կատարված վճարը կազմել է 1000 դրամ։ Գործատուն այս հիմնադրամին 1000 դրամ վճարում է յուրաքանչյուր գրանցված աշխատողի համար, հիշեցնում է պարբերականը։